Բարև բոլորին, այսօր փետրվարի 27-ն է, մինչև ժամը 22:23 րոպե լինի լուսնային 18-րդ օրը, իսկ 22:23 րոպեից մինչև փետրվարի 28-ը ժամը 23:40 րոպե կլինի 19-րդ լուսնային օրը. Ցավոք սրտի մենք 2 օր ունենք լուսնային դիրքի կանգնում, ուրեմն, Փետրվարի 27-ին ժամը 22:22 րոպեից լուսինը կլինի կանգնած մինչև փետրվարի 29-ը առավոտյան ժամը 07:09 րոպե։ Ցավոք այս 2 օրը շատ կարևոր գործեր չպետք է ձեռնարկեք։ Չնայած նվազող լուսնի ժամանակ չերել կարելի որևիցե կարևոր գործեր ձեռնարկել։ Օրվա գույները դա կանաչն է, կապույտը եւ դեղինը։ Օրվա քարերը նռնակար, լաբրադորիտ եւ մորիոն։ Օրվա կարգախոսը դա ոչ թե մենակությունն է, այլ պարզապես մի կողմ քաշված ինքներդ ձեզ հետ ավելի շատ։ 19-րդ լուսնային օրվա խորհրդանիշը դա սարդն է, ցանցը։ 19-րդ լուսնային օրը կոչվում է սարդ սատանայական օր, ծաներ օր։ Սարդը հանդես է գալիս որպես ճակատագրի ստեղծող։ Լուսնային 19-րդ օրը համարվում է պասիվ, դժբախտ օր, սև մոգերի գործողությունների օր, հեշտ է ընկնել չար մարդկանց ազդեցության տակ։ Ընտանիքի, ընկերների հետ շփումը պետք է լինի առանց շահի, հակառակ դեպքում կարող է աղիների հետ կապված խնդիրներ առաջանան։ Փորձեք զսպել ձեր զգացմունքները։ Օրը փոխվելու հնարավորություն է տալիս, կարոտն ու հուսահատության զգացումը ավելի շատ կլինի, քան առաջ։ Լուրջ սխալներ կարող եք թույլ տալ։ Այսօր ավելի լավ է քիչ շփվել մարդկանց հետ։ Չպետք է որևէ նոր գործ սկսել, չպետք է փորձեք կարգավորել գործերը, միայն ավելի կբարձրացնեք դրանք։ Կարող են տարբեր խնդիրներ, դհաճ իրադարձություններ առաջանալ։ Փորձեք զսպել ձեր հույզերը։ Խուսափեք զայրույթից, գրգռվածությունից, ինչ-որ մեկին ուղված կոպիտ խոսքերից։ Եթե այսօրը սկսեք կոնֆլիկտներով, ապա դա շատ երկարատև կլինի։ Նաև պետք է վերանայեք ձեր անցյալը և ապաշխարեք ձեր մեղքերի համար։ Ազնիվ եղեք ինքներդ ձեզ հետ, մի ընկեք ինքնախաբեության ցանցի մեջ, մտածեք ձեր ամեն քայլի մասին։ Ձեր արարքները 19-րդ լուսնային օրը գնահատվում են բարձրագույն ուժերի կողմից։ Եթե ինչ-որ տանը կամ սենյակում վատ եք զգում, ավելի լավ է անմիջապես հեռանաք այդ վայրից։ Պետք չէ շփվել դհաճ և անծանոթ մարդկանց հետ, ինչպես նաև հանդիպել նոր մարդկանց։ Այդ օրը սկսվում է դեպրեսիան, ուժեղանում են վախերն ու ինքնավստահությունը։ Իհարկե անինքնավստահությունը։ Դուք հեշտությամբ կարող եք հավատալ և ինքներդ ձեզ համոզել, որ ինչ-որ բան իրականում գոյություն չունի։ Այսօր շատ լավ կլինի տան էներգետիկ մաքրում և ընդհանուր մաքրում իրականացնել։ Մաքրել կուտակվածը, դուրս հանել հին ու ավելորդ իրերը, մաքրել այնտեղ, որտեղ շատ հազվադեպ եք մաքրում։ Սա կթարմացնի տան էներգիան և կբերի թարմ ու մաքուր թրթռումներ։ 19-րդ լուսնային օրերի հիվանդությունները համարվում են ոչ թե կյանքին սպառնացող, այլ բավականին երկար ու դանդաղ ընթացող։ Մի չարաշահեք հաբերը։ 19-րդ լուսնային օրը խոցելի են կույր աղիքը, ուղիղ աղիքը, հաստ աղիքը։ Չի թույլատրվում այս օրգաններում այսօր վիրահատություններ անել։ Եթե այսօրը տեղի ունենում կույր աղիքի բորբոքում կամ փորկապություն, ապա դա ցույց է տալիս, որ դուք ձեր հոգում շատ բացասական, վնասակար մտքեր եք կրում։ Հղիություն և բեղնավորում։ Այսօրը բեղնավորված երեխան կարող է ուշտված լինել անսովոր էքստրասենսորային ունակություններով։ 19-րդ լուսնային օրը ծնվում են բարոյական, բարձր որակներ ունեցող մարդիկ, անշահախնդիր, բարի, համեստ, լույս աշխարհ բերող։ Բայց եթե երեխան գնում է սխալ ճանապարհով, ապա նա կարող է դառնալ շողոքորդ, նենք գայթակղիչ, պարտվող կամ չճանաչված միայնակ ստեղծագործող։ Այդպիսի մարդիկ հաջող դառնում են հարբեցողներ։ Այսօրը ծնված մարդը շատ հարցերում կգնա անձնազոհության։ Նա բարի, մաքուր հոգի ունեցող, համեստ, անգնահատելի հոգևոր որակներ ունեցող մարդ է։ Բայց միևնույն ժամանակ նա կարող է լինել խորամանկ, դավաճան, հաճախ հակված ալկոհոլի։ 19-րդ լուսնային օրը ծնված մարդը փշոտ ճանապարհ է անցնելու։
Նրանք պետք է պատվով անցնեն այդ փորձությունների միջով։ Այսօրը նաև լի է թունավորումների վտանգով։ Ստուգեք այն, ինչը ուտում եք։ Սանրվածք։ Անցանկալի է կտրել ձեր մազերը։ Կարող են առաջանալ հիվանդություններ։ Կարող է բացասաբար ազդել ձեր առողջության վրա։ Կսկսվեն միգրեն, աչքերի խնդիրներ կարող են առաջանալ, կցավեն հոդերը եւ ոսկորները։ Մազերի ներկում։ Եթե ներկեք ձեր մազերը, ապա դա միայն հաջողություն կբերի, ավելի շատ բիզնեսում։ Եթե այդ օրը պայմանավորված եք եւ ունեք կարևոր հանդիպում, ներկեք դրա դիմաց գոնե մի փոքր թել։ Սա կօգնի ձեզ լուծել բոլոր հարցերը։ Բիզնես եւ աշխատանք։ Ուղևորություններ խորուրդ չեն տրվում։ Չի կարելի պարտք վերցնել եւ այսօր պարտք վերադարձնել։ Շատ զգույշ եղեք, եթե այսօրը ձեզ բիզնես առաջարկան են։ Անձնական կյանք։ Անցանկալի է ամուսնանալ, պայմանագրեր կնքել, նոր բիզնես սկսել։ Բացարձակապես անպատշաճ օր է նոր ծանոթությունների եւ մտերմության համար։ Այսօրը կնքված ամուսնությունն ամենից հաճախ զարգանում է այնպես, որ ամուսիններից մեկն ամբողջովին կախված է մյուսից և ապրում է այն զգացումով, որ ինքը բանտում է։ Արդյունքում ոմանք ամբողջովին կորցնում են իրենց որպես անձ, վերածվելով կողակցին սպասարկող մեքենա, իսկ մյուսների համար ամուսնությունը դառնում է մարտի դաշտ։ Էզոտերիզմ։ Եթե այսօր պարտք վերցնեք, ապա չեք կարողանա վերադարձնել, և դրանք ավելի շատ կավելացնեք։ Կարող եք տունը մաքրել մոմի օգնությամբ, մոմը ձեռքին պտտվելով տան մեջ ժամացույցի սլակների ուղությամբ։ Փետրվարի 18-ի լույս 19-ի գիշերը տեսած երազները կատարվում են, բայց դրանք երբեմն էլ դատարկ են, երբեմն էլ մարգարեական։ Այգեգործության համար անբարենպաստ օր է, հարկավոր չէ ոչինչ անել։ Այսօրվա հանքանյութերն իրենց էներգիան փոխանցում են մարդուն, ուժեղացնելով կամ նվազեցնելով նրա հույզերն ու բնավորության որակները, այնպես որ կարող եք պահել ձեզ մոտ այսօրվա քարերը՝ լաբրադորիտ, քրիզոլիտ և կանաչ նռնակար։ Եթե սպորտով եք զբաղվում, ավելի լավ է ծանր մարզումները տեղափոխել մեկ այլ օր։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Օրն անցկացրեք միայնակ, վախերի դեմ պայքարեք, առօրյա ծանոթ բաներով զբաղվեք, ձեր առօրյա գործերով, ազատվեք աղբից, տան մաքրում և ձևավորում արեք։ Նաև, եթե մրցույթներ ունեք, կարող եք հանգիստ կատարել այն։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Կարևոր բաներից, որոնք պետք է անել աշխատավայրում և տանը։ Ոչ մի կարևոր բան այսօր մի արեք, նաև այս դիմացի 2 օրը։ Հաղորդակցություն, հատկապես անծանոթ մարդկանց հետ, շփում։ Գումարի մեծ վատնում չի կարելի, նաև ծանր մարզումներ չի կարելի։ Լուսինը դեռ կշարքում է, կարող եք նայել այդ տեսանյութը ալիքում է։ Եվ իհարկե 3-7 օրն է, այսօր իշխում է Մարսը, ինչպես որ բոլոր 3-7 օրերը, շաբաթվա շատ այս ակտիվ օրերից մեկն է, երբ մարդը կարող է ուշ զգալ պայքարելու և հին ծրագրերն իրականացնելու, ավելի համարձակ դառնալու և դժվարին իրավիճակում ճիշտ որոշում կայացնելու համար։ 3-7 օրվա բոլոր իրադարձություններն ուղղակիորեն կապված են Մարսի հետ։ Այս մոլորակի ազդեցության տակ ավելի հստակ են առաջանում զգացմունքները, նաև իհայտ են գալիս նոր գաղափարներ։ Մարսը ոգեշնչում է գործողությունների, օգնում է հաղթահարել խոչընդոտները և պայքարել ձեր նպատակների համար։ Իհարկե այսօրը շատ հիանալի է նոր նախագծեր սկսելու համար, բայց ոչ լուսնային օրով, քանի որ լուսինը կանգնած է։ Եվ իհարկե օրվա բացասական կողմը, դա այսօրը կարող են արտահայտվել բնավորության բացասական գծերը, դժվարեցնելով մարդու հետ շփումը։ Վեճերն ու անցողի իրադարձությունները, որոնք այլ օրերին ուշադրություն չէիք դարձնում, այժմ կարող են իսկապես աղետալի թվալ և նաև վիրավորեն ձեր հպարտությունը։ Եվ կարելի ասել, կլցվեք վրեժով։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։